Har shaloise Bach blues abats Seklernere katarit Aregaka karni Բարի լույս բոլոր նրանց, ովքեր առավոտը նախընտրում են սկսել լրատվական ռադիոյի հետ։ Օրը 2-7-ի առավոտյան ժամը 9-ը, ինչպես միշտ մեր եթերում, այս ժամին առավոտյան թարմ ուղեղով հաղորդաշարն է։ Խոսափողի մոտ է Սաթեն Միքայելյանը, իսկ այսօրվա իմ թարմ ուղեղով զրուցակիցը հեղինակ կատարող Էդուարդ Զորիկյանն է։ Բարի առավոտ, պարոն Զորիկյան։ Բարի առավոտ, Սաթեն ջան։ Շատ ուրախ եմ ես մեկ անգամ ձեզ մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալություն։ Հաղթական տոներից հետո լավ տրամադրությունը պահպանվել է։ Դե ձեզ համար ինչ է հաղթանակը, պարոն Զորիկյան։ Թե շատ վերամբարձրացրեց տվեցի։ Չէ, ինչի՞ վերամբարձ։ Շատ կոնկրետ բան է, շատ ստույգ։ Մանավանդ Շուշիի ազատագրման, հա, հետ կապված, ինչից հետո սկսվում է այդ հաղթարշավը, ասենց ասած։ Ես ուղղակի հաղթանակ չէի ասի, որտեվ ամեն անգամ ես շեշտում եմ այն փաստը, որ խնդիրը դեռ լուծված չի։ Իսկ մենք տոնում ենք կոնկրետ ազատագրման օրը, հա։ Իհարկե տոնում ենք հաղթանակի տրամադրությամբ, որտեղ վերջով հաղթանակով է այդ ամեն ինչը եղել, բայց քանի Ղարաբաղի խնդիրը լուծված չի, ինձ թվում է առանձնապես տենց, չգիտեմ, տոնել որպես հաղթանակ, որտեվ հաղթանակը լինում այն ժամանակ, երբ հակառակորդն է ընդունում քո հաղթանակը, հա, իր պարտությունը չի ընդունում, բայց քո հաղթանակը ինքը ընդունում է։ Ամեն դեպքում ասում ա դու արժանի հակառակորդ ես, դու հաղթեցիր, չի ասում ես պարտվեցի։ Այդ ժամանակ կարելի է տոնել վերջնական, ասենց ասած, հաղթանակը։ Իսկ գուցե մի ուրիշ տեսանկյունից նայենք, ասենք խնդիրը լուծված չէ, օրինակ միջազգային հանրության համար կամ Ադրբեջանից, մենք մեր ներսում այդ խնդիրը լուծած համար ենք պարզապես, որովհետև այս դեպքում պետք է հաշվի առնես նաև ով է քո հակառակորդը, Ադրբեջանը, մի քիչ այդ ոչ ադեկվատ լինելը խանգարում է այս դեպքում։ Դե ցավոք սրտին մեր հակառակորդները այնքան շատ են, որ մեզ այնքան խելք է պետք, խորամանկություն, չգիտեմ, դիվանագիտական ինչ-որ հնարքներ։ Հաճախ նորությունները լսելիս նյարդայնանում եմ, հա, որովհետև հաճախ շատ ուղիղ ես հասկանում ամեն ինչ, ու առաջին ռեակցիան դա է լինում, նյարդը, ճղայնությունը, որ ես ոնց սենց բան ասեց, կամ ես ոնց, ու կապչունի դա մեր դիվանագետնա, թե օտար երկրի ներկայացիչ կամ, հա, մեկ ուրիշ պետության ներկայացիչ, բայց երբ մի քիչ խորը մտածում ես, ի վերջո, հա, երբ դուրս ես գալիս ամբողջ աշխարհի դեմ, հա, քո խնդիրներով, քո ամեն ինչով, երբ փոքրիկ Հայաստանը 20 տարվա մեջ ապացուցեց, որ բոլոր չափանիշներով ինքը շատ ավելի արագ կարա հնարավորություն ունի զարգանալ, քան հսկայական իր ռեսուրսներով, իր ամեն ինչով, ասենք նույն Ռուսաստանը կամ մյուս հանրապետությունները, որոնք եւս իրենց պոտենցիալով շատ ավելի մեծ կարողություն ունեն, քան Հայաստանը, այսինքն աշխարհը հասկանում է, որ ես Հայաստանին եթե մի փոքր ազատություն տաս, ինքը նենց տեմպերով կզարգանա, նենց առաջ կգնա, որ հետո խնդիր է դառնալու։ Ու այդ ունակությունը մեզ չի կարելի է դառնալու, հա, սկսելու է իր արդեն ազգային խնդիրները առաջ քաշել ու ստիպել, որ ամբողջ աշխարհը լուծի։ Դրա համար մեզ մեկ թիկունքից են հետ քաշում, մեկ կողքից դեպի ձախ, աջ, մի խոսքով չեն թողում, որ կոնկրետանաս քո խնդիրների լուծման գործի շուրջ, հա։ Մեր այդ ունակության մասին ժամանակին շատ դիպուկ արտահայտվել էր նաև այդ Անգլիա Լրտես Լորենս Արաբացին, հա։ Գիտես շատերը, մենակ նա չի, իհարկե մի քանի արտահայտություն կա, որ այնքան ստույգ ասված, որ միշտ դա են օրինակ բերում, բայց շատ են ասել, որովհետև բոլորը համոզվել են։ Ի վերջո մենք չենք փոխվել դարերի ընթացքում, չէ՞։ Որտե ազգային գենը նույնն է մնացել։ Ինչ են ասում, Հայաստանում 3 միլիոն նախագահ ունեն, եւ այլն, կամ պատշգամբից դուրս քարնետես ու գլխին կպնի տաղանդա շնորհքով են, օթից տենց խոսակցություններ չեն, ի վերջո այդ ամեն ինչը իրականություն է։ Ու երևի հենց դա է պատճառը, որ մենք ավելի շատ ենք ինքներս մեզ քննադատում մեր կառավարությանը, նախագահին, մյուս բոլոր կառույցներին, որտեվ ավելի շատ ենք պահանջում, որտեվ մենք գիտենք, որ մենք կարող ենք, թեպետ գիտենք, որ չթողողները շատ են, դա էլ գիտենք, բայց նաև ուզում ենք, որ իրենք էլ վստահ լինեն, որ մենք նույն ազգն ենք ու չենք փոխվել։ Ձեր միտքը շարունակելով դրա բացասական կողմը ասեմ, հա, կարծես մենք բոլորս գնդապետներ, գեներալներ ենք, բայց կրվող զինվոր չկա այս դեպքում։ Կա, գիտես, չէ, դա էլ քաղաքականություն ու հենց այդ լրտեսական քաղաքականությունն, այսինքն բազմաթիվ ասույթներ կան, որ իմ կարծիքով ներմուծված են ինչ որ ձև էլի խանգարելու համար, մեր բնական ընթացքի զարգացման։ Այդ բերած այդ օրինակը մի անգամից քանդվում է, երբ հիշում ենք, ովքեր առաջինը մեկնեցին Ղարաբաղ, իրենք սովորական Երևանի երիտասարդ տղաներ էին, իդեպ, այդ են տղաներն էին, ովքեր դպրոցում չեն անցել,
մեծ առումով հայոց պատմություն, ովքեր մեծ առումով չեն լսել հայրենասիրական երգեր, որովհետև ոչ մանկապարտեզում, ոչ դպրոցում նման դասընթացներ չի եղել, այսքան խորթային միությունը այդ ամենը արգելել էր։ Չկար ազգային այդ գիտակցության, կոմունիստական կուսակցության պատմության գիրքը, դասագիրքը երևի 30-50 անգամ ավելի հաստափոր էր, քան հայոց պատմության գիրքը։ Հայոց պատմության գիրքը բարակ մի բրոշուր էր, ու այնտեղ հիմնականում հայոց պատմությունը սկսում էր խորթային միության կազմում հայտնվելուց հետո։ Սա էր հայոց, այսքան ինչ սոցիալիստական Հայաստանի պատմությունը, դա հայոց պատմությունը չէր։ Ու այս տղաները, ովքեր են ինչ թվարկեցի, հա, չեն տեսել, չեն լսել, կամ լսել են պապերից, ծնողներից, թաքուն, բազեն, որ եկավ, եւ այլն, հա, ինչ որ երկերի, ինչ որ պատմական փաստեր իմանալով, իրան գնացին առաջինը, այլ չգնացին գեներալները, հասկանում ես, գնացին են տղաները, ովքեր նույնիսկ զինվորել չէին, զինվորական ծառայությունը չէին անցել, ով ինչ ճարեց, վերցրեց պատից կախած պապու, ուրեմն որսորդական հրացանը, ստեղից ընդեղից մի 15 փամփուշտ ու ընկերների հետ մեկնեց ռազմաճակատ, այսինքն մեկնեց մի խոսքով ազատագրելու, սահման պահելու, հայրենակցին պաշտպանելու, թուրքին քշելու եւ այլն։ Նես որ պետք չի այդ ամենը օրինակ բերել, մենք պիտի իմանանք, այո, մենք գեներալներ տվող ազգ ենք, մեր ազգը դա է, բայց մենք հայրենասերել ենք, մեր մեջ նստած է, որովհետեւ հնարավոր չի մեր գենի մեջ իր սպին թողած չլինի նույն ցեղասպանությունը, նույն տարիների հալածանքը, նույն, չգիտեմ, ստալինյան հետապնդումները, մենք ամեն ինչ հիշում ենք, ամեն ինչ։ Այնպես չի, որ ջրվեց, անցավ, գնաց, մոռացվեց։ Մենք այսօր ենք հասկանում, ինչա կատարվում։ Շատ բաների մասին չենք բարձրաձայնում մեծ աղետներից խուսափելու համար, բայց մենք բոլորս պիտի հասկանանք, ով ենք մենք, որտեղից ենք եկել, ինչի համար, ուր պիտի գնանք, ուր պիտի ուարկենք մեր ծավակներին, հա։ Պարոն Զորեկյան, հիմա առաջարկում մեր հաղորդման ֆորմատին հետևելով, հա, հաղթանակից խոսեցինք, հաղթանակի նախորեին ՀՀԿ Մինսկի խմբի ամերիկացի համանախագահ Ջեյմս Ուորլիքը հայտարարություն արեց, որը այսօրերի ամենաքննարկվող հայտարարություններից մեկը փաստորեն դարձավ։ Ստեյության քաղաքագետները ասում են, որ նոր բան չասեց, բայց ամեն դեպքում ձևակերպումների հետ շատ քիչ ենք համաձայնում։ Առաջարկում նախ լուրը լսենք մեր լրացուցիչ առանձնացված, այնուհետև քննարկենք։ ՀՀԿ Մինսկի խմբի ամերիկացի համանախագահ Ջեյմս Ուորլիքի Վաշինգտոնի Քարնեգի հիմնադրամում հնչեցրած ելույթը տարակարծությունների ու քննարկումների առիթ դարձավ քաղաքական ու դիվանագիտական շրջանակներում։ Համանախագահը 6 կետով ներկայացրել է Արցախյան խնդրի կարգավորման սեփական, գուցե եւ ամերիկյան քաղաքականության պաշտոնական մոդելը։ Լրատվական ռադիոն իմի է բերել օրվա ընթացքում հնչած ու լսած կարծիքները համանախագահ Ուորլիքի այս հայտարարության մասին։ Քաղաքագետ Հրանտ Մելիք Շահնազարյան. Իմ կարծիքով նման հայտարարությամբ հանդես գալով Ուորլիքը պարզապես ցանկացել կամ նրա իշխանությունը ղեկավարությունը Միացյալ Նահանգների պարզապես ցանկացել են ցույց տան, որ պատրաստվում են ակտիվություն դրսևորել նաև հարավային Կովկասում։ Քաղաքագետ Արման Մելիքյան, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախկին արտգործնախարար։ Ամեն դեպքում նա բավական դյուրովի ներկայացրեց տարածքային խնդիրները եւ շատ ճականեր այն անգամանքը, որ բանոզիկը անդրադարձավ նախկին լղիմի սահմանների խնդրին, եւ խոսեց այն մասին, որ նախկին լղիմի Բաքվի ենթակայության տակ չգտնվող տարածքների համար պետք է լինի հատուկ մի նոր կարգավիճակ միջանկյալը։ Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյան. Եկեք լավ բաների մասին խոսենք այսօրվա տոնի մասին, որը որ պետք է շարունակական լինի նաև վաղը։ Գեներալ լեյտենանտ Մանվել Գրիգորյան. Դե այտենս, եսի դու նոր ես լսում տղա ջան, քանի տարեկան ես։ 25 տարի է ես լսում եմ, ես քո տարիքի չափ լսում եմ։ Միշտ էլ ուզեր են, դիտաստվող էլ է, այդ ազատագրված տարածները, չհայտարարված պատերազմ, չհայտարարված չվերջացած ու սենց էլ հիմա, ուզում են, իրանք ուզում են, մենք էլ լիճ տանք, այտենս չի։ ԱՄՆ դեսպան Ջոն Հեֆերնը եւս լրագրողների հետ ունեցած չափազրույցում մեկնաբանեց Ջեյմս Ուորլիքի հայտարարությունը։ So through the speech he tried and he hopes that he's been able to give a boost, a bit of a boost to the negotiating process. Այս ելույթով նա հուսով է, որ կկարողանա բանակցային գործընթացին նոր լիցք հաղորդել։ Նշենք միայն, որ Ուորլիքի հնչեցրած 6 կետերից մեկով առաջարկվում է Արցախյան հիմնախնդրի կարգավորման պապահովել անվտանգության միջազգային երաշխիքներ, ինչը կներառի խաղաղապահ գործողություն։ Չկա այնպիսի սցենար, որտեղ խաղաղությունն ապահովվի առանց լավ մշակված ու բոլոր կողմերի վստահությունը վայելող խաղաղապահ գործողության, ասել է համանախագահը ելույթ ունենալով Վաշինգտոնի Կարնեգի հիմնադրամում։
այս երկար լուրից հետո 5 կարծիք լսեցինք, լսենք նաև 6-ը, պարոն Զորիկյան։ Լսենք, լսենք։ Ձեր կարծիքը։ Ահ, իմ կարծիքը։ Սաթեն ջան, ես ճիշտ ասած ոչ թե կուզենայի կարծիք հայտնել, այլ կուզեի մեկնաբանել այ մեկ լուրի շուրջ այս բազմաթիվ կարծիքները։ Իսկ հա հոյակապ փունջեր կարծիքների հավաքած, որովհետև երկու կարծիք կրկնվող չկար։ Այսինքն սովորական քաղաքացին իր վերաբերմունքն է վրթովմունքն արտահայտում։ Մյուս կողմից Մանվելը Գրիգորյան իր դիրքորոշումը արտահայտեց, որ շատ էլ որ ուզում են 20 տարի ուզում են տվող նովա, հա։ Ինձ թվում է, ընդամենը այս կարծիքները լսելով ամեն մեկը պիտի հետևություն անի, որովհետև կյանքը հենց այս կարծիքների փնջից է կազմված։ Սովորական քաղաքացին նման լուր լսելուց վրթովվում է։ Հետո ռադիոյով, հեռուստատեսությամբ, տարբեր լրատվամիջոցներով կարդում է որևէ քաղաքագետի կարծիք, ով ասում է, գիտեք, նորմալ է, նորմալ է, որովհետև իրենք այս մեսեջն էին ուզում մեզ փոխանցել, մենք դա հասկացանք ընդամենը, այսինքն դա քաղաքականություն է, իր օրենքներն ունի, պետք չի այտենց վրթովել, բան անել։ Դարձյալ բարի լույս լրատվական ռադիոյի բոլոր ուղդիրներին։ Շարունակում ենք առավոտյան թարմ ուղեղով հաղորդաշարը։ Բոլոր նրանց համար, ովքեր հենց նոր մեզ միացան, ասեմ, որ խոսափողի մոտ է Սաթեն Միքայելյան, իսկ այսօրվա իմ թարմ ուղեղով զրուցակիցը հեղինակ կատարող Էդուարդ Զորիկյանն է։ Արեգակը կառնի ընթացք։ Որլիքի հայտարարությունից արված հետևություններից մեկն էլ այն է, որ կարծես թե Հայաստանը հերթական անգամ գուցե հայտնվել է աշխարհակաղակական վերադասավորումների, այս դեպքում հակառուսական ինչ-որ դաշինքի ձևավորման կենտրոնում, ու բնականաբար Հայաստան ասելով հասկանում ենք Արցախյան հիմնախնդիրն այս դեպքում։ Կա նման տպավորություն։ Ինձ թվում է, մենք միշտ ենք եղել այդ այն խաչմերուկում, որ մեկ դեպի ձախ ենք քաշել, մեկ դեպի աջ։ Մենք էլ հասկանալով մեր դիրքը, մեր քաշը, թող ծիծաղելի չհնչի, բայց մենք գիտենք մեր եւ աշխարհակաղակական եւ բոլոր առումներով դիրքի քաշի այդ արժեքը, ու դա իմանալով պիտի կարողանանք համագործակցել մի դեպքում եւ մի դեպքում դեմ հիմքում ունենալով մեր ազգային խնդիրը։ Միջազգային հանրությունն այս դեպքում իդեմ Ամերիկայի, հա, դարձել էս հայտարարությանն անդառնանք, որովհետև չքննարկել են հնարավոր չի, այս օրերի ամենաթեժ քննարկող հայտարարությունն է։ Բնականաբար ըստ տրամաբանության առաջարկում է խնդրի լուծման 3 սցենար, մեկը ստատուս քվոյի ժամկետի երկարաձգումն է, հա, այսպես անընդհատ դա են ասում, երկրորդը դա փոխզիջումների միջոցով բանակցային կարգավորումների վերջնական ավարտն է, եւ երրորդը պատերազմ։ Այս դեպքում մենք ո՞րն ենք բացառում։ Ուոլրիքի հայտարարության փորձել են, հա, ինչ-որ հարցակային տակ դնել տաբուներ։ Մենք մեր կողմից ինչ պետք է անենք։ Ինձ թվում է, նման հայտարարություններ անելով հասկացնել են տալիս, որ դեպք sense չի կարա երկար գնա, հա, ի վերջո պիտի ինչ-որ ձև, որտեվ պրոբլեմը կա, պիտի լուծվի։ Այսինքն խնդիրը կա, պիտի լուծվի, չլուծվես դառնալու է պրոբլեմ։ Պրոբլեմը պատերազմն է։ Նույնիսկ եթե հույս ունեք, որ եւս մեկ անգամ կհաղթեք, դա կնշանակի, որ էլի հետ կգա կես նույն վիճակին։ Հազար անգամ էլ հաղթեք նույն պատերազմում, ասենք աշխարհը չի ընդունելու։ Սա ինչ որ ձև պիտի լուծում գտնեք, հա։ Այսինքն նայ այս շարադրումից հետո միանգամից պարզադառնում, որ առաջինը պիտի բացառենք պատերազմը։ Ոչ միայն նրա համար, որ չենք ուզում, որ մեր զավակները զոհվեն, որտեվ շատ լավ գիտակցում ենք, որ շաբաթվա մեջ 1-2 գուցե ավելի տաղաներ երիտասարդ սահմանում ի վերջո նույն դիպուկահարների գնդակներից են զոհվում։ Այսքան խաղաղության օրոքել ենք մենք զոհեր տալիս։ Հարաբերական խաղաղություն է սա։ Հա, բայց ամեն դեպքում պատերազմը բացառվում է, որովհետև մենք 100 անգամ էլ հաղթենք պատերազմում, գնալով էլի ազատագրենք, առաջ գնանք, հա, անվտանգության գոտին մեծացնենք, միևնույն է, աշխարհը չի ընդունելու, որովհետև թեթև քաշային ենք, հա։ Հա, այսինքն հետ պիտի գանք այս նույն դիրքին։ Այնպես որ ինձ թվում է, եւ մեր ղեկավարությունը եւ Ադրբեջանի համապատասխան ուրեմն մարդիկ պիտի հասկանան, որ խնդիրը պիտի ինչ որ ձեւ լուծում ստանա։ Իսկ այդ լուծումը ո՞րը կլինի։ Այսօր Օրլիկը այդ մեկը բացառենք, երկու լուծում մտակը մնաց, հա, առաջարկեց։ Վաղը կարող է 7 տարբեր ուրիշ լուծումներ առաջարկվի։ Մենք կարող ենք ի վերջո երկու կողմանի հանդիպումների ժամանակ գանք ինչ որ մի լուծման։ Իսկ ով ասաց, որ աշխարհը պիտի պարտադրի մեզ որևէ լուծում։ Եթե մենք մի քիչ ավելի խելոք լինենք, ուղիղ կապով պիտի մեր նախագահները, մեր արտգոս նախարարները, մնացած բոլոր համապատասխան պաշտոնյաները ուղիղ կապով կարողանան ինչ որ գտնել, ինչ որ լուծում։ Երկստեք պիտի հասկանան, որ չի կարա sense երկար շարունակվի։ Վերջին միտքը շատ դուրս եկավ։ Իսկ ով ասաց, որ աշխարհը պետք է որոշի, իսկապես ով ասաց, որ աշխարհը պետք է որոշի։ Աշխարհն է ասում։ Աշխարհն է ասում, բայց մենք էլ լսեցինք, հա։ Մենք էլ 20 տարի աշխարհի ասածը ասում ենք ու անցնում ենք։ Հիմա ես չգիտեմ ոնց է դա արվելու։ Գուցե երկու կողմանի շուրջ համաձայնության գան, հետո
ինչ որ մեկի միջոցով հասցնեն աշխարհին, աշխարհը մեզ էլի առաջարկի։ Մենք էլ աշխարհի առաջարկը իրագործենք, չգիտեմ։ Մեր արտաքին խնդիրներից անցում կատարենք արդեն ներքին խնդիրներին, մեր շատ քիչ ժամանակ է մնում, բայց պետք է լսենք եւս մեկ լուր, շատ չարչարկված թեմայից։ Եթե քաղաքացին չի ուզում նրանից գումար կանձել, պետք չէ, նշում է ՕԵԿ-ական Հովանես Մարկարյանն ու հավելում, որ իրենք արդեն համագործակցում են ազգային ժողովի 4 ոչ իշխանական կուսակցությունների հետ։ Իսկ եթե ընդհանրապես ցանկություն չունեն, նախ այդ պայի դրությամբ օրենքի ընդունման դրությամբ պետք է դատարվի վճարումները, ցանկացած վճարում մեր քաղաքացիներին եւ մեկ ամսվա ժամկետում վերահաշվարկ կատարվի եւ քաղաքացիներին հետ վերադարձվի այդ գումարները։ Ազգային ժողովի օրինաց երկիր խմբակցությունը շրջանառության մեջ է դրել կուտակային կենսաթոշակայինի մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը, որով ըստ խմբակցության պատգամավոր Հովանես Մարկարյանի 40 հոդվածներում փոփոխություններ են առաջարկել։ Հարցին, թե ինչով են տարբերելու իրենց օրենքի նախագիծը մյուս նախագիծներից, Հովանես Մարկարյանը նշեց, որ նախ իրենց օրենքը նախագիծ է, իսկ իրենց գործընկեր Դինը 6 կետից բաղկացած առաջարկ։ Առաջին բանը, որ մտածեցի այս լուրը լսելիս, ինչ հիմնավորմամբ է ՕԵԿ պատգամավորը խոսում մի բանից, որին նա կողմ է քվեարկել ժամանակին, հա, նույն հանրապետականների հետ այս կուտակայինը անցկացրեցին ազգային ժողովում։ Հիմա, չգիտեմ, միգուցե մենք ենք արդեն սկսել նորմալ վերաբերել այս աբսուրդին քաղաքական։ Համաձայն եմ, որ աբսուրդ է, բայց մենք այդ աբսուրդը ամեն օր լսելով ի վերջո հասկանում ենք, որ քաղաքականությունը դա է։ Այսինքն, ընդամենը համոզելու արվեստ է դա։ Իրականում պարտադիր չի, որ քաղաքական գործչի խոսքը իրականության հետ որևէ կապ ունենա։ Կարևորը նա է, կարողացավ արդյոք նա քեզ համոզել, թե ոչ։ Ու ամենամեծ աբսուրդը նա է, որ մենք այսօր քաղաքական գործիչներ չունենք։ Համենայն դեպս էսպես է ստացվում, որովհետև 20 տարի իրանք չկարողացան ժողովրդին ոչ մի հարցում համոզել, ոչ մի հարցում, խափել կարողացան, թալանել կարողացան, մի խոսքով ավելի ժողովրդի մեջ շրջանառող խոսքով քցել կարողացան։ Ես ինքս բոլոր կառավարություններին ցթալանել եմ։ Իմ մաշկի վրա եմ զգացել այդ ամեն ինչը, ես չի որ օթից եմ ասում, բայց համոզել չկարողացան։ Ի վերջո նույն դեմոկրատիան էլի համոզելու բանա, չէ՞։ Ժողովրդին տալ հնարավորություն ընտրություն կատարելու, հետո ընտրվելով ժողովրդը քեզ ընտրեց, դրանից հետո կարողանաս քո ծրագրերը իրականացնես, բայց նաև մատուցես, որ ոչ թե խափես, այլ համոզես։ Համոզես, այո, համոզելու բանն է։ Հակառակ դեպքում ես չգիտեմ, գուցե մեկ ուրիշ, որևէ ուրիշ, չեմ ուզում ինչ-որ ձև կոնկրետացնել, ժողովրդի հնարավոր լինի խափել, բայց հային չեն կարա։ Այդ նույն հայ կուսակցական ղեկավարը, չգիտեմ, նախագահը պիտի հասկանա, որ ժողովուրդն էլ է նույն գենի կրողը։ Իրենից պակաս գեներալ չի, այսինքն նրան խափել այդքան հեշտ չի ժողովրդին։ Կարաս համոզի, այ այդքան խելոք եղի, բայց մենք 20 տարիա տեսնում ենք, որ իրանց խելոքությունը այդ աստիճան չի։ Համենայն դեպս մեզնից խելոք չեն, դրա համար չեն կարողանում մեզ համոզել։ Այս թեմայի մասին, երբ խոսում ենք մեր նախաձեռնությամբ, մի շատ հետաքրքիր միտք ասացիք, այսպես շատ լավ տպավորվեց, որ պետք է սահմանադրականորեն, հա, այդ ամրագրել, որ յուրաքանչյուր հաջորդ իշխանություն պատասխանատու է նախորդի բոլոր հատ արած վատ ու թերի գործերի համար։ Եթե լինի ազգային ծրագիր, որպես հետևանք կլինի նաև նմանատիպ ինչ-որ մի կետ, ես չգիտեմ դա որտեղ պիտի լինի, սամադրության մեջ, ծրագրի մեջ, ազգային, այո, որտեվ ցանկացած կառավարություն, ցանկացած նախագահ պատասխանատու է ժողովրդի համար, հաշվետու է նրա առջև եւ պատասխանատու է նրա համար։ Եթե մենք դա չենք հասկանում, պետք է մեզ մոտ ընդհանուր թղթի, հա, պարտադրի ժողովրդի առջև հաշվետու չի, պատասխանատու չի նրա ապագայի համար, ընդհանրը ունենք ինչ-որ կետ, որ սահմանադրության երաշխավորն է, Էդ էլ չի անում, որովհետև 20 տարի չի արվել։ 20 տարի ինչ խախտումներ եղել են, բոլորը եղել են ուրեմն սահմանադրության խախտում։ Հյուսային պողոտայի այդ կառուցումը, ես ինքս այդտեղ եմ բնակվել, սեփական հող ունեի, որ կարող էի եւ արենդայով տայի այդ նույն շենքը կառուցողին, կարող էի ինքս այդ նույն պրոյեկտը իրականացնել։ Բայց վերջը, մի խոսքով, թեման ուրիշը չխորանա։ Ուղին միշտ, չգիտես ինչի բանն է, խափայությունը, թալանը, կողոպուտը պիտի խելքի գան, չի կարելի այդքան մեծամիտ լինել, չի կարելի։ Այն որ դու այսօր նախագահ ես կամ վարչապետ ես, քեզ ոչ այդ մեծամտությունն է իրավունքն է տալիս վերագրել քեզ նման, չգիտեմ ինչեր, ոչ անպատժելիության այդ վստահությունը, ոչ այն ռուս ցարից լավը չեք, միշտ հիշեք, ընտանիք ունեք, բան ունեք, այսօր դուք եք մեզ թալանում, թեպետ չեմ ուզում շարունակել միտքս, որովհետև չեմ ուզում, որ վենդետայի վերածվի այդ ամեն ինչը, պիտի խելքները գլուխները հավաքեն այսքան մի բան։ Իսկ ուծայ ժողովուրդն է շատ հանդուրժող, պարոն Զորիկյան։ Դա էլ է մեր ժողովրդի մեծագույն շնորներից մեկը, այո, հանդուրժող է, իհարկե հանդուրժող է, հենց այս պատճառով մենք պիտի ոտքի կանգնենք 2 տարի հետո անկախ անցանալուց, լավ 3, ոչ ավելի,
ոչ ավելի։ Իսկ մենք ինչքան ուրեմն ճակերտավոր անկախ ենք ապրում, այնքան ավելի գլորվում ենք անդունդը։ Մեր բոլոր շարունեն ի վնաս մեզ են աշխատում այս դեպքում։ Է համբերել ենք, այսքան տարի համբերել ենք։ Այս սեփական հողս թալանտարան համբերեցի, տունս տարան փոխատուցում տվեցին, ապօրինի 10% պահեցին, մենակ իմ համար չեմ ասում։ Այնտեղ մոտ 500-ից 550 ընտանիք մոտավորապես կենտրոնի բնակիչներ կային։ Օրենքում նման կետ չկա, բայց անում են։ 2-3 տարի ֆռացրեցին այդ գումարը, վերջում բերեցին, վերադարձրեցին։ Էս ինչ խուժանություններ, այդ մեկը Քոչարանի խուժանություններ, այն ինչ հիմա կատարվում Սերժի խուժանությունն է, վաղը Պողոսը կլինի, Պողոսի խուժանությունը պիտի հանդուրժենք։ Է, բայց հանդուրժում ենք։ Իրենք է պիտի ոչ թե մտածեն, ինչքան հանդուրժեք, այնքան թալանելու ենք։ Պիտի հասկանան, որ մի օր, երբ որ համբերությունը հատվեց, հա, այդ Սասունցի Դավիթի այդ համբերության թասը լցվեց, թուրը կեցակի կհանենք ու հարցերը կլուծենք, այդ միշտ է տենց եղել։ Միշտ։ Ուղղեմ կրկնում, չի կարելի այդքան մեծամիտ լինել։ Վերենգեք, իմացեք ով եք, ինչ եք ու սպաղվեք ձեր բուն գործով։ Ինչն է պատասխանատու լինել սեփական երկրի ժողովրդի բարեկեցության համար։ Եթե շատ կարճ ձևակերպեմ այսպես առանց խորանալու։ Շատ շնորհակալ եմ, պարոն Զորիկյան, հետաքրքիր զրույցի համար։ Շնորհակալ եմ, որ չեք մռանում։ Ձեզ եմ շնորհակալ։ Իսկ լրատվական ռադիոյի բոլոր ունկնդիրներին ասեմ, որ մեր թարմ ուղեղով քննարկումներին կարող եք հետևել յուրաքանչյուր աշխատանքային օր ժամը 9-ին։ Տաղավարում այսօր աշխատում էր Սաթեն Միքայելյանը, հյուրընկալել էինք հեղինակ կատարող Էդուարդ Զորիկյանին։ Լավ ու բարձր տրամադրությամբ աշխատանքային օրը մաղթում բոլորիդ։ Արշալույս, արշալույս, դու իմ սարհավատ եւ հույս, քեզանով եմ ես ապրում այս կյանքի գիշերներում։ Արշալույս, արշալույս, դու իմ սարհավատ եւ հույս, քեզանով եմ ես ապրում այս կյանքում։ Արշալույս է, արևածակ, ինչպես ծնունդ վահագնի, զարթնեք թրջուն գազան ու մարդ, մարեք աստղեր երկնքի, արշալույս է, արևածակ, ակունք սիրո և կյանքի կցանկամ ժայտքել մարմնից պարպակ, հարվել անամ երկնքի, արշալույս, արշալույս, դու իմ սարհավատ և հույս, քեզանով եմ ես ապրում այս կյանքի գիշերներում։ Արշալույս, արշալույս, դու իմ սարհավատ և հույս, քեզանով եմ ես ապրում այս կյանքում։